Thank you.
Ինչպես գիտեք, արդեն մեր կենտրոնումը հայոց մեծ Երևանի նվիրված միջոցառումները սկսվել են դեռ ապրիլի 7-ին եւ կտերեն մինչեւ ապրիլի 28-ը մի քանի միջոցառումներ են ծրագրել հենց այս սրահում, այս կենտրոնում եւ բոլորս կմիանանք մեր բոլոր այդ կազմակերպություններին, ով որ նշում են։ Եվ բոլորին կոչ եմ անում, որ բոլորը գաք եւ մասնակցեք այդ բոլոր միջոցառումներին։ Իհարկե այս միջոցառումների գագաթնակետը կլինի ապրիլի 24-ը ժամը 2-ին կլինի խաղաղ ցույց Թուրքիայի դեսպանության մոտ, 24-ին նույնպես ժամը 10-ին, ինչպես գիտեք, կլինի ծաղիկների դնում Խոջիվանքի խաչքարի մոտ, հետո այստեղ կսկսվի սուրբ և անմահ պատարագ, որից հետո մենք բոլորս կշարժվենք Թուրքիայի դեսպանության մոտ։ Շատ հաճելի, որ այսպիսի մեծ ցուցահանդես ունենք այստեղ, եւ այս ցուցահանդեսը որոշել ենք, որ կտեվի մինչեւ կտեվի ամսի այս ամսի 28-ը, եւ դու բոլոր ցանկացողները կարող են գալ եւ դիտել օրերը եւ ժամերը ցուցահանդեսի նախորոք, արդեն մենք կհարցնենք եկեղեցու մոտ եւ մեր կենտրոնում։ Իսկ այժմ մեծ սիրով խոսքը տրամադրում եմ Հայաստանի հայ նկարիչների միության նախագահ պարոն Մերուժան Շահումյանին, եթե ավելի մանրամասն կպատմի այս միջոցառման բուն նպատակների եւ ինքն էլ կվարի այսօրվա մեր միջոցառումը։ Բարի ողջույն, արգանջան հյուրեր։ Սաղավում շիտովիս պատրիսյանի ոստում լենո դոբրի վեչը, ուվաժայնի նաշի դոստը։ Առաջին հերթին ինչ կուզենք ասել, ամենագլխավորը, որ ազգն իրեն պատմությունը միայն և միայն բարձ կարող է բարձրանալ իրեն հիշողություն։ Այս դարի ամենամեծ մեղքը, ամենամեծ սխալը երևի պիտի կլինի մարդկային անտարբերությունը, մարդկային անուշադրությունը, մարդկային սառնասրտությունը։ Երևի մեր ուրեմն այս մեծ ցուցահանդեսի գլխավոր նպատակը դրված է հիշելիքների համար, որտեղ կան ազգեր, որոնք մոռացել են իրենց պատմությունը, որոնք մոռացել են իրենց ջարդը, երևի հայ ազգը, հայ ժողովուրդը նրանով է բարձրանում, որ ունի իրեն փառք ու պատիվ, իրենց հիշողությամբ, իրենց պատվով։ Հիմա թույլ տվեք մեկ րոպեով պատիվ ու հարգանք տանք եղերնի նհատակներին, խնդրեմ։ Շնորհակալություն։ Սիրելի ժողովուրդ, այսօր մասնակիցներ են և երիտասարդ նկարիչներ, և երեխաներ, և հայտնի մեր Վրաստանի և ուրեմն Ջավախքի նկարիչները, բոլորս միասին այսօր մենք կարող ենք ձեզ այս պատկերները ուրեմն հրավիրել ձեզ մեր ցուցահանդեսին։ Բայց ես ուզում եմ ամենայն մեջ տարակալությունները հայտնել այն ժողովրդին, որոնք ինձ շատ մեծ օգնություն տվեցին։ Գլխավոր հարցը այն է, որ երբ որ ինչ-որ մեծ գործ է արվում, շատ ու շատ մեծ դժվարություններ են լինում, երբ որ գործի մեծ դժվարություններ են լինում, ես կարծում եմ, ուրեմն Աստծու օրհնությունը անպայման պետք է լինի այդ գործի մեջ։ Դրա համար ես ուզում եմ անպայման ինձ համար մեծ շնորհակալություններ հայտնել նախ և առաջ իհարկե սրբազան հորը, մեզ հետ միասին մասնակցություն ունի Ջավախքի երիտասարդ նկարիչների միության նախագահը Հայկազուն Ղարագուլյանը, մանավանդ մեծ շնորհակալություն Հայ Արտանը, Տիկին Սուսանային և բոլորին, բոլորին ձեզ շատ մեծ շնորհակալություն, որովհետև մենք միայն ուրեմն մեր միությունը ոչ մի կերպ չէր կարող այս մեծ ու գեղեցիկ ցուցահանդեսը պատկերացնել։ Թույլ տվեք հիմա իմ խոսքը առաջարկել Ջավախքի երիտասարդ նկարիչների միության նախագահ Հայկազուն Ղարագուլյանին։ Հայկազուն ջան, ուզված եմ, որովհետև այս թեման
բոլոր մշակութային կենտրոններում անտաշ շոշափում են, ինչու՞ չէ նկարիչները։ Իմ ամենամեծ երազանքն է եղել, որ ես իրագործվի եւ տեսնում եմ ձեր օգնությամբ այդ ամեն ինչ եղավ։ Այս մի զգացողություն է, որ բոլոր հայի մեջ կա, որ ուզում է անպայման այս ամեն ինչը կարողանա ճիշտ մատուցի մեր ապագա սերունդը։ Ցուցահանդեսի միտքը նրանում կայացավ, որ մենք բոլոր հայերս կարողացանք համակերպվել մի տեղ Հայարդունում, ներկայացնենք մի հրաշալի ցուցահանդես, որ մեր ամբողջ սերունդին ամենամյա դարձնենք այս ցուցահանդեսը։ Եվ իմ ցանկությունը անպայման կլինի, որ ինչու՞ չէ, ամբողջ աշխարհում, որտեղ կա հայկական շունչ և նկարիչներ, և բոլոր արվեստի ուղղությունները ներկայացնեն այս մեր տեսած հարյուրամյա բիշտի մասը։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ավելացնել, որ այս մեր ցուցահանդեսները մենք ունենք ուրեմն մրցանակներ, երեք մրցանակ և չորրորդ ամենագլխավոր մրցանակը ամենաերիտասարդ նկարիչներն են, որ 18-17 տարեկան երեխաներ են և շատ տաղանդավոր նկարիչներ։ Թույլ տվեք հիմա խոսքը հաղորդել պարոն Միքայել Գրիգորյանին, երկու խոսք խնդրեմ համեցեք։ Գիտեք ինչ, ես խոզիրայի աղոտքով սկսել եմ ելույթը, որովհետև եթե հայ մարդը, մանավանդ աղետնի է տեսած մարդը չգիտե հայ մերը և ամեն օր երեք անգամ որը չի կրկնում, ես դա կանեմ ձեր փոխարեն։ Հայ մեր, որհետև ես ձեր սուրբ եկեցյանում քո, եկեցի արքայություն քո, եկեցին կանք քո, որպես երկինը սիրեր կրի։ Ասաց մեր հանապատրով եմ տուր մեզ այս ու եմ թող մեզ ասպարտիս մեր, որպես եմ եմ թողում մեր ասպարտականոց։ Եմ մի տավի վզմեզի կորստություն այն պարտյած, բեզի չարել զիքոյ արկայություն և զորություն և հարկայության ես ավան։ Ազվյատ գամցապուրգայի որոք և այն ժամանակ հարկ եղալ վրացեր են ասել այն ինչնոր ես ձեզ համար դեպշատության հավեցի է։ Չեք պատկերացնի ազգը ինչ կերպ ընդունեց դա մեծ, ինչու է մեզ դա հիշում և ասում։ Եղերնը մի սոսկալի բան ունենք, որովհետև այն մերձեցում, այն միասնությունը, այն մի կուր յանքով, բաղունց դարդալը, դարեր են անցնում և մենք չենք կարողանում սովորել։ Չենք կարողում հասկանալ մի բան, որ մենք ունենք մի սուր բան, յան վերջածանց, այդ յան վերջածանցին մենք հարազած չենք, շատ հաճախ այդ յան վերջածանցը ովով է վերջանում, կամ ավելի շատ իր ով, վերադարնանք միրակունքներին, թող այսօրվա մեր հավաքը, այս ցուցահանդեսը մեկ անգամ ևս փարատի այն մարդկանց նախամերիկ մեր նահատակների այնտեղ այն աշխարհում և լույս ծպրել նրանց, լույս գերեզմանների։ Ես գոնե ցավով եմ վերաբերվում ավելի 24-ը, բայց ավելի շատ երբ այսպիսի միջոցառումներ են լինում և մենք չունենք ներքին դաստիարակություն հափշտակված լսելու, մենք խոսում ենք, մենք հավաքում ենք միմյան իրա հետ շփվելու, բայց կա ցարտություններ, որոնց արժեք մենք պարտադրվենք։ Ես ողջունում եմ բոլորիդ այսօր այստեղ այս ցուցահանդեսի մասնակցելու համար, ամեն մեկը սիրով է ներկայացրել և իր խորը պշտորը ներկայացրել իր աշխատանքը, այդ թվում եմ ես, և շնորհակալություն մեր Ուժան Շահումյանին, որ այս գեղեցիկ չտխուր է, բայց մի կողմից սպոպող բանկա դրա մեջ։ Ես նորից եմ ուզում սեր բացատրել և ասել սրբազան հոր հասցեին մի քանի նախադասություն, ես դա կանեմ միշտ ամեն անգամ, եթե արդ լինի, եթե սրբազանը մեր շարքերում լիներ 50 տարի առաջ կամ 20 տարի առաջ, մեր համայնքը, Թիֆեսի համայնքը չեն մնա ետ,
Այսօր սկսում կան երկրներ, որտեղ հայերը շատ բան կարող են անել, բայց մենք նոր ենք սկսում դա անել։ Եվ դրոշակակիրը մեր սրբազան հայրն է, շնորհակալություն է նոր ներկա, և իմ երախտիքի խոսքը ուծո բողենալ համբուրում է։ Էլեկլը մեր ասոցիացիս ծաջդոմարես, ծու ակարիք թղտ բատոնու աչ։ Ուրսանձինգով թե սոմ է խալգս այս ուտիտես իմ գենոցիդի ռոմելից մողուծ Հոսմայլթիս իմպերիան։ Հոսմայլթիս իմպերիաս բեուրի դանաշավուլի եվ շատենիլի կացոբրիովիս ծինաշե թումցաղա մեծխամետ է սավոպուն իր դասաց պեշի մայն չայիդինա պոյլած է դիդի դանաշավուլ իր, իսի չադինացքի շեիլ է ոտա դեր եսիպո գենոցիրի սոմեխի խալքիս։ Ձալիան խշիրատ ամբու բերում ես հարիս արդոսով, այս առարի մարդոսոմեխի խալքիս գենոցիրի, ես արիս քրիստիանի խալքիս գենոցիրի, դա ես արիվ թելի քրիստիանուլի սամպամոս ծինաշեր չադենիլի ու դիդեսի դանաշավում, մե ուսում ծիրես վիտպույի, չու են դա չու են մա որգանիզացիան, դա մեծ ալիամ ծխինս, ռովուրծ կարտուլս, ռոմ, Սոմխետիս դա Սոմեխի խալքիս գենոցիդի, նաղի առանց սոպլիոչի ձալիան բերմակ ուեղանամդա, չու են, կարտոլովի դա Սոմխեմի, ռումլովից բիբլի ուրատ մովար ձմեմի հավուսի դան դա կարտլոսինա, Սակարտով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 
არ აქვს სომეხ ხალხს და საქართველოს მოქალაქეებს, რომ 24 აპრილს მივიდნენ და პატივი მიაგონ აბსოლუტურად უდანაშაულოდ დახოცილ ჩვენ სომეხ ქრისტიან ძმების სისხლს. ამიტომ მე მინდა კიდევ ერთხელ მიმართო ჩვენ ხელისუფლებას, ჩვენ საზოგადოებას, რომ უბრალოდ პარადოქსია, როდესაც ჩვენ ჩერქეზი ხალხის გენოციდს ვაღიარებთ და არ ვაღიარებთ სომეხი ხალხის გენოციდს. ჩვენს მოძმე ერის, ჩვენი ძმების წინაპრების, რომლებიც არა მარტო სომხეთის და სომხეთის გულისთვის დაიღუპნენ, არამედ იღუპებოდნენ და საუკუნეების მანძილზე იბრძოდნენ კავკასიაში ქრისტიანული ფოსტის შესანარჩუნებლად. მეც ვერაფერს ვერ გეტყვით და კიდევ ერთხელ მადლობა მინდა გადაგიხადოთ დღეს პანდელ დღეს მოწვევისთვის და კიდევ ერთხელ თავს დავხრი იმ უდიდესი დმირების, რომლებიც აბსოლუტურად უდანაშაულოები იყვნენ და შეეწირნენ იმ უდიდეს აგრესიას და გენოციდს, რომელიც ოსმალეთის იმპერიამ მოაწყო. დიდი მადლობა. ბატონ გივის ახნაძეს ვთქვით ორი ოდეს სიტყვით გაგავლამაზე ჩვენი აი ეს პატარა საღამო. დახურე იარგე მერგიანკა მერაზგა ტასმიაკ დარერო განისე იევ მიშტ აი სპისი დღურ ჯაგიც აზივთე აზარიც მიამკამ თურსე გარის განერეგიეს ავენი ლავ იეთერ ასემ იეს ბრაცერენა თუ კიდე ქორ იეს ბრათახოს აიემ იევ კარტიკს მე თვითონა ვარ არა მე-19 საუკუნებთან ჩვენმა წინმა გამომსველმა მე-19 საუკუნეშიც იყო რა თქმა უნდა დიდი გენოციდი სომეხთა უფრო ადრეც არაერთხელ ყოფილა მაგრამ მე პირადად ვარ ალბათ ესე იგი მე-4 საუკუნის ტოლვილთა ნაშიერი ნაგრამი როცა იგივე მუსულმანურ არა რა თქმა უნდა ეს კონკრეტულად არ ეხება დაუშვათ მაგრამ ეხება რა თქმა უნდა ეხება იმისთვის რომ მანამდე სელჩუკებიც იყვნენ იქ და მერე იყვნენ სპარსელები და მერე შაჰაბასი იყო და მერე ყველაფერი იყო ყარაბახში როცა ჩემი წინაპრები აჯანყდნენ და როცა ვერ შეებუნებდნენ და აი ასეთ ტოლვილობაში ვიყავით ჩვენ აი ამდენი ხნის მანძილზე. ჩემი ძირძველი წარმოშობა სწორედ იქიდან მოდის და ერთი ნაწილი სწორედ აი
მოგეხსენებათ რუსეთის როსტოვის იმ სამხობას ყველა ვიცით იქ რა დიდი თემია სათემო არის სომხური სათემო ვიცით აი იმ გზით წავიდნენ რუსეთში და მეორე ნაწილი წამოვიდნენ აქეთ ჩვენსკენ როცა სხვათა შორის ეს იყო ერთადერთი შემთხვევა როცა აი რომაელებისა და ებრაელების რომ აკვანშიც კი ბავშვი ებრაელი არ დაეტოვებინათ რა აი ჩვენი ესე იგი სამელიქოს ის მადევარნი აი ასეთნაირად იყვნენ რომ უნდა დაეხოცათ და უნდა მოესპოთ ყველანი მაგრამ ღვთისმადლით არა ერთ-ერთი წარმომადგენელი მე იმ ხალხთაგანი ვარ და მე ჩემი სხეულით და ჩემი სისხლით ვიცი რასაც ნიშნავს ეს მაგრამ ჩემოთ ვირფასებო ჩვენ არ შეიძლება რომ რაღაცნაირად არ გავაძლიეროთ ჩვენი ეროვნული ძალა ჩვენი ეროვნული ცხოვრება ჩვენ რომ მუდამ და სამუდამოდ ამას მივტიროთ და უნდა მივყვეთ ამას და უნდა ჩავყვეთ ბოლომდე რა ეს არ არის ჭეშმარიტი გზა ოღონდ არ შეიძლება რომ ეს დავიწყებას მიეცეს ოდესმე დავიწყებას მიეცეს ეს უნდა გვახსოვდეს ყოველთვის უნდა გვახსოვდეს მაგრამ ჩვენ უნდა წინ ვიყურებოდეთ ჩვენ უნდა ოპტიმისტურად უნდა ვიყვეთ განწყობილები იმისთვის რომ სხვანაირად არა აი ამ დიდ მღელვარებაში როცა ოკეანეები უკვე ცხრაპალიან სისტემას კი არა რას არ აჭარბებენ და როგორ არ არიან და ყველა გეპოტინება რომ რა აი მაშინ უნდა ყველაზე დიდი გონიერება უნდა ერთს და აი ესეთნაირად გადავრჩებით ჩვენ და ასეთნაირად გავაგრძელებთ ჩვენ ცხოვრებას ეს ხოლო ჩვენზე არ არის დამოკიდებული ეს არის უფალზე რომ იცოდეთ ამავე დროს და ჩვენს ერთიანობაზე ჩვენ და ერთად ვიყოთ ჩვენ და ვიყვარდეს ერთმანეთი არ უნდა გწულდეს არავითარ შემთხვევაში და ჩვენ და ვიყოთ მაგალი ხალხი აი დღევანდელი დღე მე აი არაჩვეულებრივია როცა ესე იგი სურვილი არის აი ამის მხატვრული გამოხატვისა ამ ტკივილის მხატვრული გამოხატვა ყველა ვინც კი მონაწილეა არა გამორჩეულად თვირფასი ეჩემთვის ღმერთმა გაგახაროთ დაიხარეთ ბატონობრივი დიდი მადლობა ესე ქანურახემ ვორ მე ჰეტაკრჩი გერეჩიკ ვიგარნელი ჰეთ ლავო გერეჩიკ ხოსკერა ასო თურტვეკ ვორ ხოსკე სარუნაკი მერ ჰაჭნი ბატმაგეთ პარონ ენიკ თადევოსიანა თუმცე Добрый вечер, дорогие друзья. Сегодня в очередной раз придя сюда, если можно сегодня выразить свою радость, это очень трагическая дата, посвященная выставке. Это только одно то, что в сегодняшней выставке принимает участие очень много молодежи. Это очень важно, на мой взгляд. Ибо когда мы были совсем маленькими, нам рассказывали наши бабушки, дедушки, папы с мамой, сегодня мы должны все рассказать, всю правду своим детям, молодым сегодняшним. Спасибо организаторам выставки, что у вас даже специально привлекали молодых. Молодому человеку очень трудно выразить ту боль, которую может испытать взрослый человек. Но вот глядя на эти картины, убеждаюсь лишний раз, что и в искусстве не может быть никаких рамок, законов и пределов. Так и в чувствах человек волен и свободен выражать все, что он чувствует и думает. Что касается истории, мне бы хотелось бы остановиться на некоторых моментах. Тема геноцида, она больше всего была отражена в литературе, конечно. Это наиболее самый известный роман Берфеля, австрийского писателя, «40 дней Мусадага». Эта книга была запрещена в Германии, их даже сжигали, эти книги, фашистами. Начали в Америке снимать фильм одноименный.
Ну вот, благодаря противодействию страшному со стороны Турции и других кругов, видимо, мусульманских, съемки фильма прекратились. Но, несмотря на это, были сняты первый фильм «Майрик», в русском переводе, он переводится как «Матушка», вот так вот его перевели. Вы все этот фильм смотрели, армянин по происхождению, французским режиссером Анри Верне снят фильм «Майрик». Впоследствии был снят фильм Атома Эгояна «Арарат» и «Гнездо жаворонка» итальянскими кинематографистами. Вот к удивлению, не столько к сожалению, сколько к удивлению, в армянском кинематографе фильма как такового о геноциде в постсоветское время до сих пор еще не снято. Были фильмы в советский период «Нагапет», был фильм «Треугольник», где тема, она, знаете, геноцида так очень скользко, косвенно указывается, не напрямую, но все равно молодец и режиссер Майлян, который не испугался в 66-м году. В своем знаменитом фильме «Треугольник» устами главного героя, который исполнял знаменитый армянский певец Рубен Матеосян, песню «Зартир Лау». Эта песня запрещена была все, весь период советского времени. И, конечно, в условиях советской цензуры, там, знаете, есть очень эпизод такой, когда вот в Москве цензоры потребовали вырезать сцену этого песни, вот это, когда исполняется, если вы помните этот фильм, во дворе военкомата собирается колонна новобранцев, они идут по улице, и вот один из молодых людей начинает петь эту песню. Как они объяснили? Майлян сам лично. Ну, вы, наверное, не помните, но вот если будете смотреть этот фильм еще раз, обратите внимание, на воротах, у ворот военкомата, с правой стороны забор, и там надпись «Гитлер есть кумерет». И сказали, что это песня, вот видите, вот и надпись, это все такая, вот это против фашизма, против Гитлера. Пришлось идти вот на такие, ну, что вам сказать, вызывающие смех уловки. Ну, конечно, авторам фильма, которые не побоялись бросить вызов тогдашней советской системе, потому что совсем незадолго до этого председатель Совета Министров Косыгин официальное заявление сделал турецкой делегации, причем цинично сделал заявление, что он выступает от имени армянского народа, в том, что мы никаких претензий на восточные вилаяты Турции, Варс-Ардаган, границы 1878 года, не имеем. Ну а слово «геноцид» вообще было практически запрещено еще со сталинских времен. За слово «геноцид» и за разговоры об этом людей просто сажали в тюрьму. Вот в таких условиях пришлось выживать всем нам, и несмотря на это, армянские художники, единственный, кто конкретно нарисовал картины, посвященные теме геноцида, это был Варткес Сурэнянц, «Распятая Армения». И также, находясь под впечатлением резни, вот очевидец всех этих событий, известнейший американский художник, один из лучших авангардистов в мире, Аршил Горки. Его знаменитая картина «Портрет матери с сыном». Если вы внимательно смотрели фильм «Арарат», помните, наверное, этот момент. Это является как бы брендовым вот это вот самого фильма «Арарат» Эгояна. Мы 24 апреля собираемся возложить цветы, конечно, у Хачкара, который установлен на Ходжеванке. Мне бы хотелось бы рассказать вам, как он появился там. Ведь не было его раньше. Когда в 2001 году, после страшного акта вандализма, когда был разрушен памятник Рафи, тогда мэрии городов Еревана и Тбилиси решили его восстановить. Автор реконструкции, автор проекта, художник был из Еревана, конечно, Александр Сарафян, Алекс Сарафян и архитектор Юра Григорян. Они приезжали сюда, все, и тогда по проекту, там же вот за стеной, должна была быть построена маленькая часовня. Ну, там вмешались определенные силы, которые запретили построить рядом с самой новой армянской церковью. Сказали, делайте все, что угодно, только не церковь. Ну, нет, никуда не денешься.
Я лично обратился к послу тогдашнему Хосроеву с таким предложением, что поскольку в Тбилиси нам просто негде собираться, 24 числа нет такого места. К сожалению, наша церковь тогда не играла этой роли в армянской общине, которая играет сейчас. Я предложил установить там хачкар, чтобы этот хачкар олицетворял память не только похороненным в пантеоне общественным деятелям, но именно жертвам геноцида. Причем у меня есть такое предложение, чтобы этот памятник был, хачкар, оформлен в более современном, авангардном стиле. И вот тот же художник Алекс Арапян создал проект, и организация строительная «Монолит», они изготовили, там целые дела были с перевозкой, там на границе кошмарные были там ситуации, там ночевать приходилось и чуть ли не на руках перетаскивать полулегальный этот камень. Установили его там. Я хочу, чтобы вы знали, что в Тбилиси, в отличие от очень многих городов диаспоры, установлен памятник жертвам геноцида. Это наш хачкар на Хочеванке. Всего памятников геноцида, всего их несколько. Один из них более значимый в пустыне Дерзор. Ну и, конечно же, это целый мемориальный комплекс архитектурный в Ереване, Тернакабет. Очень своеобразно, вот если мы говорим о художниках, отнесся к резне армян 1895-1896 годов, устроенной еще Абдулгамидом, величайший армянский художник Хованес Айвазовский, Иван Айвазовский. В свое время, когда по приглашению султана он работал, написал несколько картин, султан наградил его одним из самых высших турецких орденов, был такой орден Меджидье. Первой степени, это вместе с золотом, платиной, бриллиантами, ну и так далее, и так далее. И вместе с этим орденом подарил ему так называемый чилик. Это султанский знак, алмазная подвеска. Вот 8 таких колоссов, с 12 на каждой этой полосе, огромные алмазы. Это было украшение на шляпу. Вот если кто из вас увидит портрет адмирала Нельсона, Нельсон тоже был награжден вот таким чиликом султанским. Вы можете увидеть его воочию, что это было за драгоценность. Вот такими наградами был награжден Иван Айвазовский. Узнав о резне в Турции, устроенной Абдулгамидом, он же жил в Феодосии на берегу моря, он сел в лодку, взял какую-то бродяжную собаку бездомную, провязал эти ордена к своей собаке, и вот олицетворяя Абдулгамида этой собакой, вместе с орденами утопил ее в море. Причем так, что об этом узнали в Турции. И это в то же время было, когда Германия, сам кайзер немецкий Вильгельм II, прибыл торжественным этим официальным дружественным визитом в Турцию после этой резни, построил фонтан в центре города, который так и называется кайзеровский, вильгельмовский немецкий фонтан, он до сих пор стоит. А в Германии начали выпускать сигареты, где Абдулгамид изображен сидящим в кресле и курящим вот эти сигареты. Рекламу такую делали в тогдашней Турции. Это, например, того, кто наши друзья и кто нет. Я хочу выразить огромную благодарность нашим художникам. Я не знаю, современные художники в других диаспорах проводят нечто подобное или нет, вот такую выставку, но то, что просто, знаете, вот как тот человек, потомок вот тех несчастных людей, которые, а это большинство из вас, я знаю, мы все эти являемся потомками беженцев, спасибо сказать и всем авторам, всем-всем художникам, и их организаторам, и тем людям, кто вот подарил нам этот дом и помог устроить сегодняшнюю выставку. Спасибо огромное всем вам. Спасибо. Большое вам спасибо, всегда интересно слушать. Ваше слово похоже на хороший художественный документальный фильм. А сейчас я хотел бы слово предложить человеку, который в течение многих-многих лет был на фоне армянской истории, армянской. Слово предоставляется советнику президента господину Ван Байбурту. Прошу вас, несколькими словами, украсьте наш вечер. Значит, я приехал в Чумовин.
ბოლორი თუ რომ აიშორ ეკებენ აის სანჩელი მეცუცანდესინ ასე შეათხოს ვეც ინჩუ ამარე აის ცუცანდეს გასმაგერფელ აპრილამსი მენკ ბოლორას ისუმენკ იევ დესნელოვ შათ აბანცილკ აშხატანკნერა ეს კარგა მე ნაკარიჩნერიმ მიხოლუკ там ვორ იარკე აინ შორ გადარვეც 1015 თვականი ნიშ გადარვეც 1085 თვականი მიჩევაით ვობერგალი კეტერენ მე ჟოგორთი პატმიჩან მიჩ ბაიც ისペს ასეც გივიშაფ ნაზარა საჩპეტკე დარნა არი ვორ მე აის ვობერგუჩან ორ არცულ თაბენკ ვოჩ აის ვობერგალი 15 თვականა მე ჟოგორთი ამა ეღელ იჩორ იპეს ბან სამ ევას მიანგამ აისორვა ამერაზგი ამენ მი აშხარუმ ამენ მი ერქრუმ ამერაზგი ნერკაიჩნერი მეც აჯოუთუნერა აიასთან პეტუჩან მეც აჯოუთუნერა ხოსუმენ რა მასი ვორ მერაზგი აზგა დოკუნე ევ მენკ რუსნერე ვრასმენ ის ფენიქს ვასპრიალი დუხამ ი ვთაროი ფენიქს მენკ ანუ მენკ უზუმე ვორპიზი მენკ Երևի դուք այս ժամանակը որ մենք այս օրը կնշենք ոչ միայն արցունքով, այլև մեր հավտանակներով, ազգի հավտանակներով, այստեղ արչիլը լավ խոսեց Չկոյիձեն, երևի այն ինչ որ ինքը ասեց, արչիլի պես վրաց քաղաքագետների մեջ կան մարդիկ, որոնք դրանց քանակը ավելի ավելանում եւ հույս կա որ իհարկե եւ այս երկրում հարգանքով եւ տխուր եւ չգիտեմ ինչպես կդարաբերվեն մեր եղել շնորհակալություն այս ցուցանդեսի համար այս ցուցանդեսը նորից եմ կրկնում չպետք է լինի պատճառ արցունք թափելու այլ ընդհակառակը բոլորին ցույց տալու որ մենք ուժեղ ենք մենք հատկապես հայերս որոնք ապրում ենք Վրաստանում որովհետեւ մենք իրոք այստեղ դուք տեսնում եք որ հավաքվում ենք այստեղ չգիտեմ ով ասեց որ որ երկրում են էլի ինչ շատ հաջող անցկացնում մշակութային միջոցառումներ ցուցանդեսներ սա խոսում է նրա մասին որ այս երկրում մենք իրոք զգում ենք մեզ լավ եւ Վրաստանի պետությունը միշտ աջակցում է եւ կաջակցի մեր ազգի մշակութային ռուսաորչական չգիտեմ ամեն հարցում իրենքա մեզ կաջակցի եւ կօգնի մեր ազգի բարգավաճմանը Թբիլիսի վրա հայերի ինչպես նաեւ Սամսկի ջավախետում բնակվող մեր հայրենակիցների շնորհակալություն ձեզ շնորհակալություն կազմակերպիչներին ավելի ուրախ ես ուզում եմ որպեսզի մենք միշտ ուրախ լինենք դաժե 1015 թվականին նվիրված ցուցանդեսներին ուրախ որովհետեւ մենք իրավունք ունենք տխուր արդյունքով միջոցներ ունենալու շնորհակալություն հավատալություն ձեզ պարոն Բայբուջ ուզում եմ ասել որ ցուցանդեսի ծրագրի սկզբից արդեն որոշված էր որ ոչ արցունք լինի աշխատանքներում ոչ արյուն եւ ոչ էլ սենտիմենտ ես կարծում եմ որ այդպես ստացվեց բայց իհարկե ելույթ ուզողները շատ են բայց ձեր ցուցադրությամբ մենք արդեն ուզում ենք մի կերպ վերջավորենք мы хотим как-то завершить наше выступление но я немножко хочу вас программой познакомить после очередного выступления после завершающего выступления у нас будет маленькая очень интересная музыкальная композиция а после музыкальной композиции наша сегодняшняя выставка с номинациями первое место второе третье место и самому молодому художнику А сейчас слово предоставляется Владыке Вазгену Мирзаханяну. Прошу вашего внимания. Ճիշտնասած հողշունելով բոլորիդ կարաչարգի երևի քան որ շատ խոսքեր եղան որ չօգնենք որ լսենք մեր երկչախմբի կատարումը նոր հետո ես խոսքով հանդես կգամ ու նոմինացիաները կհանձնեմ շնորհակալություն
մեր վերակազմավորված ներսի շնորհալի համույթի մեր հայատուն կենտրոնի, որի խմբարարն է շատ տաղանդավոր կոմպոզիտոր Հովհաննես Համբարձումյանը, խնդրենք։
կոնսերվատորիայի մենյերչուի Սվետլանա Տատոևայի։
Թբիլիսի Սուրբ Էշմիածին եկեղեցու երգչախմբի խմբավար Սվետլանա Տատոևան։ Դուքի կատարումից հետո երևի պահն է, որ երկու նախադասությամբ առաջին հերթին գնահատենք մեր Վրաստանի հայ նկարիչների միության աշխատանքը, նրա ղեկավար մեր սիրելի Մերուժան Շահումյանով և մեր բուրըն ծապարություններով եկեք մեր գնահատանքը հայտնել իրեն։
մեր օրնությունը եւ գնապանքը անշուշտ մեր նկարիչներին, նկարիչներ, ովքեր նկարում են ոչ միայն այստեղ Թբիլիսիում, այլ նաեւ Ջավախքում, եւ մի մաս էլ կա, որ Հայաստանում, Երևանում, բայց մեր Թբիլիսի եւ Ջավախքի երեխեքն են, որ այնտեղ ակադեմիայում սովորում են գեղարվեստի եւ նաեւ շարունակում են ստեղծագործել նաեւ Երևանում։ Մենք եկեք մեր նույն ծափարություններով մեր շնորհակալությունը մեր բոլոր մասնակից նկարիչներին։ Հաշուշտ հայարտան մեր ղեկավարությանը, մեր սիրելի Լևոն Չիդիլյանի գլխավորությամբ եւ նրա գլխավորությամբ ամբողջ աշխատակազմին, որովհետեւ նվիրյալներ են այստեղ ծառայում եւ այդ ծառայությունը իրենք կատարում են մեծ սիրով եւ մեծ պատասխանատվությամբ։ Այս ամբողջը, որ տեսնում ենք այստեղ, մենք գալիս վայելում ենք, լսում ենք երգչախմբին, նայում ենք, այս ամբողջը կազմակերպվում է, երբ որ մենք հանգիստ ենք, ինչ որտեղ քնած, ինչ որ մեր գործերով, բայց այս ամեն աշխատանքները կատարում են։ Եկեք մեր շնորհակալությունը հայտնենք Լևոնի գլխավորության մեր ողջ աշխատակազմին։ Երբեմն եւ շնորհակալություն մեր երգչախմբին եւ բոլոր մասնակիցներին, մեր հովանավորներին, Գյուրբենկյան հիմնադրամին, ում միջոցներով մենք այսօր կազմակերպում ենք այս միջոցառումը, եւ մասնակիցներին, ապրեք բոլորդ, ես ուղակի հոգում մեծ ուրախություն եմ ապրում, քիչ առաջ այստեղից երիտասարդներ մտան մեր դահլիճ, նրանցից մեկը Հայաստանի վարչապետ Տիգրան Սարգսյանի խորհրդական օգնականն էր, մեր սիրելի Նարեկը, ով հերվից հետևել էր մեր գործերին եւ ահա այստեղ էր, եւ իր աչքով տեսավ, թե վիրահայոց թեմը իր կառույցներով ինչպես է կարողանում մշակութային եւ կրթական գործնություն ծավալել։ Ժամանակին, երբ մենք որոշ աշխատանքներ ենք անում, մեզ ոմանք ուզում էին ասել, թե դուք միայն եկեղեցին եք, եկեղեցու դռները բացեք ու փակեք ու դրանով հերիքա։ Մոռանում էին, որ եկեղեցին դա մենք ենք, բոլորս ենք, որտեղ եկեղեցին է նաև Մեսրոպ Մաշտոցը, եկեղեցին է Կոմիտասը, եկեղեցին է Սայատնովան, եւ եկեղեցին մենք ենք, բոլորս միասին։ Շատ անգամ կարճ եմ խոսելու, շատ անգամ մտածում ենք այս միջոցառումները, որ կազմակերպում են, նկարների ցուցահանդես լինի, երեկոներ, հիշատակի ապրիլի 24-ին, ինչ ենք անում, ինչ ենք անում։ Սիրելիներ, ամբողջ աշխարհի հայությունը այս օրերին ինչ անին, միևնույն է, քիչ է, 1.5-2 միլիոն մենք զոհ ենք ունեցել, անթաղ մարմիններ, մինչ այսօր մտնենք Տերզորի անապատ, հարյուրավոր, հազարավոր գանգեր ու ոսկորներ եք հավաքել։ Այս ամբողջը մենք ձոնում ենք նրանց, նրանց շիրիմն է սա, նրանց խաչքարն է եւ նրանց հիշատակը։ Երբեք չմտածենք, որ ինչ որ մի բան արեցինք, բա լավ, ինչու, դրանից հետո, այո, այս միջոցներով մենք խոնարհվում ենք նրանք առաջ, այդ զոհերի, որտեղ նրանք ոչ միայն հավատքի, նրանք ազգային պատկանելության համար նահատակվեցին։ Հստակ է, 19-րդ դարի վերջում որոշ հայեր, մանավանդ հարուստ հայեր, ընդունեցին իսլամ, մտածելով, որ մի օր, որտեղ Սուլթան Համիդի ջարդերից հետո, որ մի օր հնարավոր է, որ իրենց էլ կհասնի եւ իսլամ դավանելով իրենք կբրձնեն, բայց այդպես չի եղել, կոտորվել են նաեւ իսլամացած հայերը։ Խնդրեմ 30-ականների վերջին նաև մի փոքրիկ հայություն էր մնացել Դերսիմում եւ Դերսիմի ջարդերը։ Դերսիմի հայությունը արդեն գրեթե իսլամացած հայություն էր։ Նշանակում է ազգային պատկանելությունը, ոչ միայն կրոնական, այլ նաև ազգային պատկանելություն։ Մեր մայրաթոր Սուրբ Էջմիածնում կազմվել է հանձնաժողով եւ սրբադասման հարցը դրված է եւ լուծված։ 1915 թվականին ամբողջ նահատակները հրճակվելու են Սուրբ։ Անկախ նրանից, ով են եղել, նրանք Սուրբ են, որովհետև նահատակվեցին հայ ազգի եւ հայոց հավատքի համար։
Մյուս կարևոր հարցը, մենք ինչու չենք ներում թուրքերի, չենք էլ ներելու եւ չենք էլ աշտվելու, որովհետեւ հատուցման հարց կա։ Օրեր առաջ, երբ ամբողջ աշխարհը հիշում էր հրեաների ցեղասպանության օրը, բոլորն էլ անադառնում են, ինչ տեղի ունեցավ, իհարկե նույն ճակատագիրն է, բայց մի տարբերությամբ։ Հրեաների ցեղասպանությունից հետո աշխարհը որպես տուժած կողմի վերադարձրեց նրանց երկիրը, Իսրայելը, Պաղեստինի հողի վրա, հայերը կորցրեցին հողը։ Տարբերությունը շտա է։ Մենք կորցրել ենք հայրենիք, հայրենիք են կորցրել, միայն չեն կոտորվել, կարող է 4 միլիոն կոտորվեինք, բայց հայրենիքը պահեինք, հետո ոտքի կանգնենք, բայց մենք կոտորվելով կորցրել ենք հայրենիքը։ Մենք այսօր տեղավորվել ենք մեր հայրենիքի ընդամենը 10%-ում, պատմական Հայաստանի 10%-ում, բայց կարևորը հայությունը աշխարհով մեկ սփռված ինքը ուժեղանում է, ինքը չի կոտրվել։ Անցած տարի մեր Հովանես Համբարձումյանը 21 տարեկանում այստեղ հրաշալի երաժշտություն գրեց ի հիշատակ մեր զոհերի։ Այսօր Ծիպուխյանը մեր 17 տարեկան, 18, կարողանում է կամ մյուսները, կարողանում են ստեղծագործել այս ամբողջ ինչ որ մենք այստեղ ունենք, դուք պատկերացնում եք։ Իրենք պիտի այսօր նկարեին ծաղիկներ, նկարեին գեղեցիկ մրգերով վազաներ, բայց իրենք դրա հետ միասին նկարում են տխրություն, գեներով եկող։ Գիտեք ինչն է, սա չհատուցվածի հարցն է, չհատուցվածի, եւ որքան չի հատուցվել, այնքան ուրեմն մենք վտանգավոր ենք աշխարհի համար։ Եվ այդ վտանգավորությունն է, որ ուզում էին Արցախում ոչնչացնել, չկարողացան։ Այսօր ցավոք, ցավոք մի ուրիշ բան է տեղ ունենում։ Այսօր մեր հայրենիքը լքում է մեր ժողովուրդը։ Եվ մենք չենք հասկանում, սա որովհետև ինչքան էլ անարդարություններ լինի, մենք ինչ իրավունք ունենք մեր տնից գնալ, դա մեր տունն է։ Եվ մեր Գագի Գինոսյանը երեկ մի հետաքրքիր հարցազրույց էր տվել, ռազմական, երբեք ամուր չի այն ամրոցը, որը լքում են, ամրոցը եթե լքում են, թողնում գնում են ամրոցը, այդ ամրոցը ընկնում է, նա չի կարող պայքարել։ Ուրեմն մեր ամրոցը մեր հայրենիքն է, Հայաստանը աշխարհը, եւ պիտի ամեն ինչ անել աղոթքի միջոցով, գործով, ամեն ինչով, որ փոխենք մթնոլորտը։ Ինչու Վրաստանում մենք փոխեցինք մթնոլորտը, եւ այսօր մարդիկ գալիս են գնում հավատում, Սուրբ Զատկի օր այստեղ մոտ 4000 հայ եկել գնացել մեր եկեղեցի, 4000, մենք երազի մեջ չենք կարող պատկերացնել, բայց աշխատանքի շնորհիվ մեկ ամսվա տարբերության զատկական 4000-ի չափ միայն եկան Թիֆլիսի հայերը մեր եկեղեցի։ Սա մեր միասնական աշխատանքն է, մեր պատասխանն է մեր թշնամիներին, մեր հակառակորդներին, մենք ապրում ենք, մենք պետք է ամեն ինչ անենք, որ Վրաստանում վրաց հասարակությունը նորից, ինչպես Դավիթ Շինարարի շրջանին, Թամարա Թաքու եւ շատ թակավորների, հայերիս պիտի տեսնեն այստեղ որպես իրենց քրիստոնյա պատվարը, ինչպես որ մեր տղան ասաց, որ վրացիներն ու հայերը վերջին քրիստոնեությունն են այս արևելքում, Կովկասից ներքև, ամբողջ արևելքում երկու փոքրիկ օազիսներ են այստեղ, պիտի պահենք։ Մենք իսլամին դեմ չենք, իսլամական երկրներում հայերը ապրեցին շատ լավ, այսօր էլ են ապրում, մենք իսլամին դեմ չենք, բայց մենք մեր քրիստոնյական հավատքով եւ դավանանքով պիտի կարողանանք վրացիների հետ միասին մեկ ամուր բռունցք լինենք։ Վաղը մյուսօր, հավատում եմ ես եւ հուշարձանել այստեղ կկանգնի Հայոց ցեղասպանության նվիրված, եւ մենք հասնելու ենք նրան, մենք ուժեղանալու ենք, որ ստիպելու ենք նաեւ պարլամենտին, որ ընդունի նաեւ ցեղասպանությունը։ Ինչու պիտի իրենք նայեն թուրքերուն ու ադրբեջանցիներին եւ քաշվեն չանեն, որտեղ ուժն է ծնում իրավունքը։ Եթե որ հայությունը այստեղ կապ չունի
վաղը մյուս օր 300,000-ից 100,000 են մնանք, մենք ուժեղ ենք լինելու։ Որովհետև ընդամենը մի քանի հազար հրեա այս երկրում ավելի հզոր է։ Ուրեմն նշանակում է ուժը թվի մեջ չի, ուժը իմաստության, խելքի, համարձակության մեջ է։ Եվ մենք որպես հայեր այդպիսի կերպով պիտի գնանք, մտնենք քաղաքական կուսակցությունների մեջ, հասարակական, պետական կառույցներում, ոչ միտեղ հիվանդանոց, բժիշկ, ամեն տեղ որտեղ կա, մի քաշվեք, գնացեք, մտեք, ամեն ինչ արեք, որպեսզի հասնեք բարձունքներին եւ այնտեղից թելադրեք։ Սա կարևոր հարց է։ Եվ ամեն մի հաջողված հայ դա մի նոր հարություն առած 15 թվականի ցեղասպանության զոհն է։ Ով ապրում է ամեն մի հայ, նա նոր վերստին հարություն տրված, համբարձված այդ հայի հետ միասին կամ նրա փոխարեն ապրում է։ Այնպես որ մենք այսպիսի սկզբունքով է, որ շարունակելու ենք ապրել։ Սա է մեր մոտեցումը, մեր օրհնությունը մեկ անգամ եւս բոլոր կազմակերպիչներին, մասնակիցներին, հովանավորներին, բարի խոսք ասողներին, եւ մենք շարունակելու ենք։ Վրաստանը մեր երկիրն է։ Հայերս ունենք աշխարհում միշտ երկու երկիր։ Մեկը մեր մայր հայրենիքը, մեկ էլ այն հայրենիքը, որտեղ ապրում ենք։ Մենք երկուսն էլ սիրում ենք, հարգում ենք եւ երկուսի համար էլ պատրաստ ենք մեր կյանքը տալու, որտեղ այդպիսին է հայ մարդը։ Եվ մենք դրանով է, որ կարողանալու ենք բոլորի համակրանքը շահել։ Ամեն ինչ անցողիկ է, մնալու է լավ գործը։ Աստծո օրհնությունը ձեզանից անպակաս։ Խոսելու, բայց ստացվեց, հիմա կխնդրենք մեր սիրելի Մերուժանին, որ հրավիրի էստեղ այս հաղթանակը նաև տարած, մեր նոմինացիաները շահած մեր մասնակիցների, որպեսզի փոխանցենք նրանց մեր օրհնությունը եւ գնահատանք։ Շնորհակալ ենք։ Այստեղ մի բան ևս սիրելին է, այստեղ Մայիս անունով տղա է նկարել սա, եթե տեսան։ Մայիս, այստեղ ես, ապրես։ Առաջին անգամ Արարատը տեսնում ենք մյուս կողմից։ Տեսեք, լուսաբաց, եւ այնտեղ Արարատում նորից լուսնյակն է, լուսնյակը, եւ այս երկուսով մեզ մոտ միևնույնն է, հույսը կա։ Մենք բոլորս հավատում ենք, որ մի օր հեռու չի, գուցե մեր սերունդը դա տեսնելու է, Արարատը տեսնելու ենք այդ կողմից, բայց ոչ տուրիստ։ Այնտեղ գնալու ենք, շենք են կառուցելու, ապրենք, ու Արարատ այն կողմից են նայելու, ոնց որ Մայիսն է նայել, ու Մայիսը վերջին տարիներին ակադեմիան ավարտելուց հետո չի ստեղծագործել, բայց տեսնելով, հետևելով հայերի այս ամբողջ աշխուժության, ինքը նորից սկսել է նկարել։ Այս մեր երեխեքը, որ այստեղ են, այս երեխեք ակադեմիայի զարդն են, իրենք ընդեղի աստղերն են, ու հիմա մենք իրենց պիտի այս ամբողջով նորից օգնենք, ոչ փող ենք խնայելու, ոչինչ չենք խնայելու, ամեն ինչ անելու ենք, որ երեխեքը ոգևորվեն եւ մենք նորից ու նորից ունենանք նոր գայանեներ, նորից ու նորից ունենանք նոր բաշբեուկ մելիքովներ, Եղիշե Թադևոսյաններ, մեկ էլ մյուսներ են, մեր բոլոր մեծերը, Բաշինջախյան, մյուսներ, աստորնությունը ձեզ ամենքի տամեն։ Ես շնորհակալություն ձեզ իմաստուն հոգևոր խոսքի համար։ Ես կարծում եմ, որ իհարկե մեր նկարիչները շատ են աշխատել, բայց եւ հոգևորվել են մեր այս հետաքրքիր ծրագրով, եւ հիմա թույլ տվեք, որ մենք անցնենք մեր մասնակիցներին մեր շնորհանդեսին, նույնպես քանի որ եկեղեցու օգնությամբ մենք կարող ենք, ուրեմն, մեր շնորհանդեսը անել մեր փոխորոս ուժանդակությունը և պարգևատրումները։ Եվ ես կուզեի, որ Հայկազոն Ղարագուլյանը արդեն թայնավորի մեր նկարչական խորհրդի։ Ես ուզում եմ ասել, որ մենք բոլորը շատ գոհենք այս ցուցահանդեսից բոլորից, բայց նկարչական խորհուրդը իրենց ընտրյալներին ուներ։ Խնդրենք հիմա Հայկազունին, որ ձայնավորի։ Խնդրեմ, Հայկազուն ջան։ Շնորհակալություն։ Ուրեմն այսօր շատ դժվարության մեր հանձնաժողովը կարողացավ որոշում կայացնել այս նոմինացիաների համար մրցանակները, ուրեմն մրցանակները 4-ն են, մի հատ ամենաերիտասարդ
ամենաերիտասարդ նկարիչը, իսկ մյուս նկարների մեջ որ առաջինից երրորդ տեղերի համար պարգևատրում։ Ուրեմն ես հայտարարում եմ նրանց անունները ու նկարները, որ կարողացել ենք մենք քննարկել եւ որպեսի կարողանա մրցանակների արժանանալ։ Ուրեմն ամենաերիտասարդ նկարիչների ցանկում Ալինա Աղցեցյան, Քրիստինա Բաղդացյան, Ալեքսանդր Իսախանով։ Ուրեմն երեքի աշխատանքների մեջից որոշվել է երեքի ձեր արդյունքով նույնպես ամենալավագույնը։ Քրիստինա Բաղդացյան աժանանում է երիտասարդների մեծանակի։ Քրիստինա, ո՞րն է քո նկարը, ո՞րն է, ո՞րը, այն ձախ կողմի վերև այստեղ, հա, ապրես, այ արդյունք, ուրեմն առաջի երկրորդ երրորդ տեղերի համար սկսում են երրորդ տեղերից։ Ուրեմն քննարկվել են Աշտեն Գուրդյանի, Մանվել Ղալաչյանի և Լիլիթ Արսենյանի աշխատանքները, ենք ջավախտահայերեն և բնակվում են Երևանը։ Երեք նկարիչների գործերից ամենալավը համարվեց Լիլիթ Արսենյանի աշխատանքը։ Ուրեմն նա մասնակցել է երեք աշխատանքներով, գրաֆիկաներ են այնտեղ, այո, այնտեղ գրաֆիկաներ են։ Ուրեմն իր միակ մյուս աշխատանքը Կոմիտասն է, Գարունը։ Նա աժանանում է երրորդ տեղը, շնորհավորում են։ Ուրեմն կփոխանցեք Լիլիթ Արսենյանին։ Ուրեմն երրորդ տեղի համար քննարկվել են Թենգիզ Միկոյանցի, Յաննա Ներսեսովի և Անիտ Խանանյանի աշխատանքները։ Մրցանակին արժանացել է Անիտ Խանանյանը։ Անիտ Խանանյան վեց աշխատանքներ և վերջին առաջի տեղի համար։ Մարիամ Տիպուխյան, Մարինա Խաչատուրովա և Մերուժան Շահումյան։ Եվ առաջի տեղը Մարիամ Տիպուխյանին է։ Եկեք Մարիամ Տիպուխյանին էլ խոսքտանք, թող խոսք ասեմ, բարի արցունք։ Не только мне, но и всем присутствующим в этом зале. И я очень рада, что я смогла передать ту самую боль, которую, наверное, испытывали тогда все пострадавшие во время геноцида. Это было для меня самое важное. Та драма, та боль, которая присутствовала, царила в то время там. Ես միանում եմ շնորհավորանքներին մեր նոմինանտների հաջողություններին։ Մենք այստեղ կարծեք թե բաժանվել են երկու մասի՝ Թբիլիսին և Ջավախքը։ Երկու նոմինացիաներ ու հաղթողներ ճանաչվեցին՝ Թբիլիսի մեր նկարիչները և երկու հոգին Ջավախքից, ովքեր որ այս պահին շարունակում են ուսանել Երևանում։ Շնորհակալություն իրենց և ուրեմն կյանքը շարունակում է։ Մեզ նաև շատ հաճելի է, որ Ջավախքի մեր նոր սերունդը երիտասարդ, ոգևորվելով Թբիլիսից, այնտեղ նոր արվեստի մշակույթի կյանքի ավելի զարգացնում և ունենալու ենք նոր կենտրոններ և շարունակելու ենք այդ աշխատանքները։ Աստորնությունը բոլորին, շնորհակալ ենք։ Հետագա մեր ծրագրերի մասին արդեն ձեզ կտեղեկացվի։ Շնորհակալություն։
Շնորհակալություն բոլոր մասնակիցներին, նկարիչներին, որ առաջացեք, փորձեք նկարել։ Նրանոր ստեղծագործական հաջողություններ։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալ նրանք, ովքեր նոմինացիաներում չեն հաղթել, սա նշանակում է պիտի շատ աշխատենք եւ գուցե հաջորդ մրցանակաբաշխումը աշնանը կանենք նվիրված մի գեղեցիկ միջոցառման։